Göçə, մենք ուրիշ բան, նկատի ունենալով, որ այդ իրանցն է, մենք նկատի ենք ունենում ուրիշ տարածք, անուն ենք դնում, ասում ենք Արցախ, այդ մերն է։ Եվ էս մի հատ սենց շրջապտույտ է ստեղծում, որից հնարավոր չի դուրս գալ։ Ժողովուրդ ջան, որից հնարավոր չի դուրս գալ։ Եվ 2018, 19 եւ այս ընթացքում գիտակցությունն է նա եղել, որ հնարավոր չէ շրջապտույտից դուրս գալ։ Ամբողջ խնդիրն է նա, եւ հիմա ես ամենաշատը ինչից եմ հուզվում, որ մարդիկ այս գնահատում են, որ մենք ուժ ենք ունեցել, ես կոնկրետ ուժ եմ ունեցել կանգնել, ասել՝ մի րոպե, պետքա կանգ առնել, որովհետև այս շրջապտույտը կործանելու է ամեն ինչ, որովհետև պետքա դուրս գալ։ Մի հատ եկեք նայենք, որն է, ես սարսափում եմ արձանագրել 2022 թվին, որ մենք անգիր չենք հիշում մեր միջազգայինորեն ճանաչված տարածքի թիվը։ Սարսափում եմ դա հիշել։ Ու սարսափով եմ արձանագրել, երբ որ ՀԱՊԿ-ը 2022 թվականին չարձագանքեց, ինչպես պետք է արձագանքեր։ Իմ առաջին միտքը հետևյալն էր, փաստորեն ՀԱՊԿ-ը մեր տարածքային ամբողջականությունը չի ճանաչում, բայց իմ ներքին ձայնը ոնց որ մի հատ սենց ինձնից քաշի, ասի՝ մի րոպե, իսկ դու մեր տարածքային ամբողջականությունը ճանաչում ես։ Իսկ Հայաստանի կառավարությունը Հայաստանի տարածքային ամբողջականությունը ճանաչում է։ Եթե այո, որտեղ է դա արձանագրված, ոնց է արձանագրված, եւ այդտեղ ես հասկանում, որ քո տարածքային ամբողջականությունը պարփակված է քո հարևանների տարածքային ամբողջականությամբ, պարզ է, չէ՞, ժողովուրդ։ Այսինքն, եթե դու քո միջավայրի տարածքային ամբողջականությունը չես ճանաչում, արդյունքում դու քո սեփական տարածքային ամբողջականությունը չես ճանաչում, եւ դու առաջ քեզ թվում է, թե ուրիշին ես խոցելի դարձնում, բայց իրականում դու ես դառնում ամենախոցելին։ Եւ այդ ա եղել պահը, երբ որ ես ասել եմ հնարավոր չի, ես հասկացել եմ, որ ես իմ դեմ եմ, իմ նախկին իմ դեմ եմ գնում, իմ մտածողության, իմ սոցիալ հոգեբանության դեմ եմ գնում։ Շատերը ընկալումների 180 աստիճան փոփոխություն ա տեղի ունենում։ Բայց ես հասկացել եմ, որ ես դա պետք է անեմ։ Ես հասկացել եմ, որ դա ամենադժվար բանն է, ամենադժվար բանն է, որովհետև քո ընկալումը փոխել, դու ինքդ քեզ խոստովանես, որ սխալ տեղում ես կանգնած, եւ դու պետք է փոխես տրամաբանությունը։ Էդ ա պատասխանատվությունը, էդ ա առաջնորդությունը։ Եվ ես ուրախ եմ, որ ես եւ մեր թիմը, որովհետեւ կարող է կարար իրավիճակը լիներ, հա, թիմը ասեր՝ չէ, մենք համաձայն չենք դրա հետ։ Ու ես դա կհասկանայի, որովհետեւ ես ինքս էլ երկար ժամանակ ինձ հետ համաձայն չէի, հասկանում եք։ Պատկերացնում եք, դա ինչքան երկար ա տևել իմ ներքին կռիվը, մինչև ես առաջին անգամ համարձակություն եմ ունեցել այդ նախադասությունը շատ ուրվագծային ձևով ինքս ինձ համար նախ արտասանեմ եւ հետո երկրորդը ներկայացնեմ ուրիշ մարդկանց։ Բայց մենք դա արել ենք, եւ այդ պատճառով է, որ մենք այսօր ունենք այն, ինչ ունենք, իսկ մենք ունենք ոչ թե ուրախ ավտոբուս, մենք ունենք ուրախ Հայաստան, եւ դա ամենամեծ ձեռքբերումն է, որի մասին մենք ժամանակին նույնիսկ չէինք կարող երազել։ Բայց հələ մնացել եմ առաջին երկու կետերին, իսկ ժամանակը գնում է։ Մնացել։ Հաջորդը՝ ջրի հետ կապված հարցերը բացարձակ առաջնահերթություն են։ Բացարձակ առաջնահերթություն։ Երևանում, Երևանի բոլոր թաղամասերում, այնտեղ որտեղ խմելու ջրի խնդիր չկա, կա ոռոգման ջրի խնդիր։ Այնտեղ որտեղ կա եւ ոռոգման ջուր, եւ խմելու ջուր, կա կոյուղու խնդիր։ Այնտեղ որտեղ կա եւ ոռոգման ջուր, եւ խմելու ջուր, եւ կոյուղի, այնտեղ կա ջրերի մաքրման խնդիր։ Եւ մենք պետք է հասկանանք, որ վատ ենք վերաբերվում մեր երկրին ու հայրենիքին, եթե մենք թույլ ենք տալիս, որ չմաքրված ջուրը, օգտագործված ջուրը առանց մաքրման վերադառնա բնություն։ Դա հետո վերադառնում է մեզ ու մեր երեխեքին ամենատարբեր հիվանդությունների տեսքով, կյանքի կրճատման տեսքով, կյանքի որակի կրճատման տեսքով։ Եւ մեր ռազմավարական նպատակը այն է, որը ես չեմ ասի, թե ինչ ժամ, որովհետեւ դա չափազանց բարդ խնդիր է։ Ոչ մի լիտր օգտագործված ջուր առանց մաքրման չպետք է վերադառնա բնություն։ Սա շատ մեծ, սա մեգա նախագիծ է, ամենամեծ նախագիծը, որը մենք կարող ենք պատկերացնել, եւ մենք սա պետք է անպայման անենք։ Իհարկե, հաջորդ խնդիրը շարունակել խթանել կրթությունը եւ աշխատանքը, որովհետեւ մեր փորձը ինչ է ցույց տալիս, որ աշխատանք հետ մենք իմիջիայլոց 2018 թվականից մինչեւ այսօր մեր գործընկերները մի քիչ կլորացնում ենք, ճշգրիտ դեկտեմբերը 2025 թվականի դեկտեմբերը 2017 թվականի դեկտեմբերի նկատմամբ 288 հազար նոր աշխատատեղ է ստեղծվել Հայաստանի Հանրապետությունում, բայց երկրում դեռ կա գործազրկություն։ Եւ մեր նպատակը այն է ռազմավարական, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ոչ միայն աշխատեն, այլև բարձր աշխատավարձային սեգմենտում աշխատեն։ Դրա համար մենք մի խնդիր պետք է լուծենք, կրթության խնդիրը։ Նոր սերնդի դեպքում դա հեշտ է։ Մենք բոլոր տեղերում կկառուցենք մանկապարտեզներ, դպրոցներ եւ այլն, եւ կապահովենք, որ իրանք դառնան չափահաս, իրանք պատշաճ մակարդակի կրթություն ստանան։ Չափահաս քաղաքացիների դեպքում մենք պետք է աջակցության ծրագրեր ունենանք եւ որ մարդիկ վերապատրաստվեն եւ աշխատանքի շուկային առավել համապատասխան դիրք գրավեն, եւ իհարկե կրթությունը մենք հայտարարել ենք ռազմավարությունների ռազմավարություն, եւ մենք առաջին 300 դպրոցը ավարտվում է այս տարի մինչեւ տարվա վերջ։ Սկսելու ենք երկրորդը, բայց ես ձեզ ասեմ, երրորդի կարիքն էլ ա լինելու, որովհետեւ մենք այդ ծրագիրը մտանք, ասում ենք 300 դպրոց որ կառուցենք, հարցը լուծած կլինենք։ Պարզվեց Հայաստանի 1200 դպրոցները բոլորը, ըստ էության բոլորը, բացի նրանից, որոնք մենք այս ընթացքում կառուցել կա, բոլորը ինչ որ միջամտության կարիք ունեն, բոլորը ինչ որ աջակցության, վերակառուցման եւ նորոգման կարիք ունեն եւ այդպես շարունակ։ Եւ մյուս թեմաների մասին ավելի ուշ կխոսեմ, իսկ այս պահին էլի ուզում եմ, հազիվ հուզմունքս հաղթահարել եմ, ուզում եմ բոլորիդ կոչ անեմ 2026 թվականի հունիսի 7-ին գնալ ընտրական տեղամասեր եւ քվեարկել Քաղաքացիական պայմանագիր կուսակցության օգտին։ Ես հիմա ձեզ նույնիսկ չեմ ասի, թե ինչի, որովհետեւ այս ընթացքում դուք այնքան բան ասեցիք, որ ինձ ասելու բան չթողեցիք, եւ հետեւաբար ես կարգախոսային տրամաբանությամբ կառաջնորդվեմ։ Եվ ուրեմն, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, Աջափնյակին, Երևանին, Հայաստանի Հանրապետությանը, փառք նահատակներին եւ կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալ եմ շատ։ Արհեստանոց։ Հեսա մի հատ տան խոսը, բարև ձեզ։ Ոստիկանությանը դիմեցի։ Խնդրում եմ։ Որ կողմը ստորագրել։ Այդ Շերամն է, չէ՞։ Շերամի Спасибо вам, мы за вас болеем. Ոստիկանությանը Всегда. դիմեցի, արձանագրեցին, պարոն Բաշյան։ Բարև ձեզ։ Ոստիկանությունը եկավ, իրանք եկան արձանագրեցին, ինձ հարցրեցին, ամբողջ գիշեր ինչ-որ բան են արտադրում, ինչ-որ բան է սարքում։ Ես ոստիկանները Որ հարկում։ 10, ես 12-ում, իրանք 13, 18 շենքի։ Ասեցին, դուք իմ կարծիքը հարցին, ներսում իրանք ինչով է զբաղվում։ Ես ասի, ինձ թվում է, իրանք ոսկի են ձուլում, որովհետև այդ աղմուկը, այդ ամեն ինչը հենց դրան տարավ։ Մի հատ ոնց անենք։ Ոստիկանները իրար դեմք նայեցին, ծիծաղացին, գնացին։ 5 տարի է, ոչ մեկը չի Մոտակայքում կարող է ոստիկանության բաժնից մարդ կա։ Ով կա, ղեկավար կազմից կամ ով կա, հնարավորինս Ես էլ պաշտոնյա։ երկրորդ կարգի հաշվանդամ եմ, չեմ դիմանում արդեն այդ աղմուկներին։ Բարև ձեզ։ Ես աշխատել եմ Ենոխանում։ Հա, որպես։ Ուրախ եմ շատ։ Ուրախ եմ։ Հա, էսա։ Կա մարդ ոստիկանությունում։ Եղբայր, արի, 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 արի։ Արի ձեզ։ Ով է նկարում, բայց Հեսա նկարում։ Սրտիկ անենք, էլի։ Մի հատ կես էլի։ Ունեք քարտեզներ տղաներ։ Մերսի շատ։ Լավ Գագիկը գոնե թող մոտենա էլի։ Կամ Գագիկը ուր է։ Գագիկ ջան, քաղաքացին շատ տարօրինակ բան է ասում, ասում է իրա 13 հարկ, ինքը 12-ում, 13 հարկում, ասում է արտադրամաս է։ Մի հատ ոստիկանության ասենք, թող հենց հիմա գնան նայեն։ Ես դիմել եմ Հենց հիմա, ոստիկանության։ հենց հիմա թող գնան նայեն։ Բարև։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Քայլեցինք, պարոն վարչապետ։ Դե չի ստացվում քայլել։ Ես եմ շնորհակալ։ Ես եմ շնորհակալ։ Հաճույքով։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լեո, Լեո, Լեո։ Շատ ներողություն, երկու բառով ասեմ, էլի։ Ասեք։ Խաբեցին, տունս ծախեցին, մնացել եմ անտուն, էլի, լսում եք, չէ՞։ Այո։ Որ դե Քննչական դիմել եք։ Բոլոր տեղերն էլ Մի հատ դիմել եմ, վաղեմությունը ասում են։ Քեզ տվել եմ, չէ՞։ Քեզ տվել եմ։ Ես էլ։ Ինձ ասում են վաղեմություն ա, էլի, 2008 թվի բանա։ Բայց խաբեցին, ես մնացել Եղբայր, բայց սենց ոտի վրա չեմ կարալու ֆիքսեմ, ինչ է։ Մեկին կարա հեռախոսի համար ես տամ։ Համեցի։ Հեռախոսի Օգնականից կարող եմ, բայց իրան ուրիշ տեղ ուղարկեցի արդեն։ Այն, այն ակնոցներով տղամարդ։ Այն։ Գագիկ, պարոն Իցախանյան։ Քայլեցինք։ Հա, հա, պարոն մայոր, բարև ձեզ։ Եկեք հլա, էլի։ Եկեք։ Այն Գագիկ քաղաքացին գնաց, թե այդտեղ ա։ Մի րոպե, եկեք, եկեք։ Մի րոպե սպասեք, մի րոպե։ Մի րոպե, մի րոպե, Գագիկ ջան, սպասի, Գագիկ, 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 Գագիկ։ Մի հատ խնդրում եմ ահազանգը ստուգեք, ասում է իրանց տան վերև, ասում արտադրամասը անդադ դղդղացնում։ Եթե հանկարծ պարզվի ձեր իրավասության հարց չի, այլ մարմին պետք է զբաղվի, խնդրում եմ ահազանգը փոխանցեք իրանց, թող գան միջոցներ ձեռնարկեք։ Շնորհակալ եմ։ Ժորժ ջան, քայլենք, էլի։ Հա ջան, արի եղբայր։ Մերսի շատ։ Քարտեզ ունես, եղբայր։ Հա։ Կգաս ինձ մոտ, կգաս։ Չէ, չի գա, չի գա։ Կգա, կգա։ Չէ, չէ, չի ուզում։ Հա, բոլորով։ Շատ լավ։ Մի րոպե, մի րոպե, Լեոնարդ։ Ես քեզ, դες գոնե վերցրու։ Ապրեք շատ։ Եվ ձեզ էլ, և ձեզ մի հատ էլ ձեզ։ Շնորհակալ եմ։ Լեոնարդ։ Հա, երեխեք ջան։ Դե պարոն Ավինյան, հիմա ինչ անեմ, կանգնեմ թե Չէ, չէ, չէ։ բան չասեցի, երեխեքին չենք կարող ասել ոչ։ Հա, չէ, տենց չկանգնենք, որովհետև լավ չի Երևանը կարա, այս սենց ավելի լավ կերևի։ Էս էլ քեզ։ Ինձ կարող եք այս բաներից երկու հատ տալ։ Քարտեզից հիմա։ Հա։ Քեզ թխվածք տվել ենք, բայց Տվեք, ես նկարեմ մի րոպե թխվածք։ Աղջիկն ա, թե տղան ա։ Տվես։ Նկարեցի։ Այո։ Քարտեզ ունի։ Չէ, մերսի շատ։ Մի րոպե, մի րոպե, այս սենց համ քարտեզ։ Մենք էլ շնորհակալ ենք ձեր գնահատանքի համար։ Մերսի շատ, շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Մոնթե։ Ողջույն, Գորգ ջան, բարև ձեզ, ո՞վ է, արի, արի։ Արի, քաղցր։ Լավ, շնորհակալ եմ, դուք ոնց եք։ Ոնց ես, անունդ ինչ է։ Գոր։ Ձեզ հետ։ Հաճույքով, մայրիկ ջան, հաճույքով։ Հեսա կկազմակերպենք, քարտեզ տամ ձեզ, Շնորհակալ եմ։ բայց գոնե ֆոտոն կբացեք։ Ես չեմ Հա, հասկանում։ սպասեք մի րոպե։ Ահա, վայ, բացել է, է։ Սենց։ Կարաս ինքը Ահա։ Նայեք, ժպտացեք, լայ ժպտացեք։ Քեզ նկարեմ։ Մի վարչապետի հետ։ Նկարվեց, երկու անգամ նկարվեց։ Մի հատ է բուկլետ տվեք Երկու հատ։ և բուկլետ։ Պարոն վարչապետ, մի վայրկյան կամերային նայենք։ Ապրես, արևս։ Ունեք քարտեզ։ Ունեք քարտեզ։ Ունեք։ Ընտրվելու եք, ընտրվելու։ Դուք Հաստատ։ Հաստատ։ 100% Վերջնական որոշել եք։ Հա, 100%-ով դուք եք ընտրվելու։ Շնորհակալ եմ շատ։ Մերսի։ Շնորհակալ եմ։ Բարև ձեզ։ Լեոնարդ։ Լավ ես։ Լեոնարդ, մի հատ էլ Լեոնա։ Հա ջան։ Ձեզ խնդրանք։ Համեցեք։ Տիկին հետ կարելի է նկարվել։ Մեծ հաճույքով, մեծ մենք բարեկամ էլ ենք։ Ինչ բարեկամ ենք։ Հեռախոս, բա։ Ինչով նկարվել։ Բա, հեռախոս։ Ձեր տատը, մեր տատը քուրեր են եղել ներքին ճամբարակից։ Ճամբարակի շրջան, ներքին ճամբարակ գյուղից։ Ինձ թվում է խառնում եք մի բան։ Չէ, չեմ խառնում, ճիշտ է։ Իմ տատը Ենոքավան։ Մամայի տատը։ Հա։ Ներքին ճամբարակի։ Ճամբարակից, հա։ Հետաքրքիր է։ Ձեր տատը, հա։ Քարտեզ։ Ժանգոտել է։ Չի ժանգոտել, կներեք, չի ժանգոտել։ Չի, շատ լավ էլ երևում, այն չի երևում։ Եղավ։ Խաշյան ջան, ապրեք։ Բա որ այդ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը 300 միլիարդ ավել փող ա վճարել պետական բյուջե, բա դա մուրճ հետևանք չի։ Բա որ Գուլոյանի տունը այլևս ոչ թե իր, այլ ժողովրդի սեփականությունն ա, դա մուրճը չի։ Բա որ ֆինանսների նախարարի տունը Ամերիկայում գրավել, վաճառվել ա, փողը փոխանցվում ա Հայաստան, դա մուրճը չի։ Հա։ Այդ ուրիշ բան, այ գուցե շատ չենք խոսում, շատ չենք ներկայացնում։ Ինչ կլին, ասա, դες մենք Հա, տեսա ձեզ, բանի, մեկին ասեք, թող բան բա չմոտեցավ Իսախանյան։ Չգիտեմ, չիմացա ով ով կարա այդ հարցով զբաղվի, էլի։ Ուրիշ բան եմ ասեմ։ Լուսինեի հետ ձեր համարը գրանցեն, Գագիկին կխնդրենք Կարա, համարս բայց ում Չէ, բայց ես կռահում եմ, որ քրեական գործ կա հարուցված, ուղղակի պետք է բան անենք, ասենք, տեսնենք։ Մի հատ այս մարդ Հրաչ ջան, քարտեզ։ Տղեկ, մենակ շուտ արեք հեռախոսներից էլ, որ շուտ։ Արագացրեք։ Հա, քարտեզ։ Բարև ձեզ։ Բարև եղբայրս։ Բա տղեկ, ձեզ բան թխվածք չտվեցինք։ Մի րոպե սպասեք։ Բա թխվածքը։ Մի հատ էլ։ Դու քարտեզ ունես։ Հա։ Ով չունի քարտեզ, երեխեք, մի հատ ասեք։ Ունեք։ Թխվածք տվել ենք ձեզ։ Դե բա ասեք։ Կարող ենք նկարել։ Հա, երեխեք։ Նվագում ես, եղբայր։ Չէ, չեմ անկապ եմ։ Թխվածք։ Էս էլ մայրիկին կտաս քարտեզը։ Պարոն, դու չես կամ ես ունեմ։ Տվել եք ինձ։ Ոչինչ, էս էլ վերջ։ Էս էլ դու ուրիշի կտաս, մի հատ ընկերոջ կտեսնես կտաս։ Իմ անունից կնվիրես։ Գնացինք, Ունեք դուք։ երեխեք, գնացինք, ապրեք շատ։ Մի Հա, հատ եղբայր։ կարելի, մի ինձ եք տամ էլի։ Անձին վարդապետություն եմ։ Եթե թեկուզ մանկության աշխատանք եմ կատարում, էլի։ Թող անձնի վարձատրություն։ Հպարտությամբ կրի։ Այդ հարցը։ Որտեղ, իսկ որտեղ եք աշխատում։ Ես հացի փռում եմ աշխատում։ Դե ձեր գործատուի հետ ինչքան եք ստանում։ Ես մենք խոսացել ենք, որ 3 տար, բայց 2 է տալիս։ Օրը 2000։ Հա, այսինքն մի 3-4 ժամը։ Դրա համար խնդրում եմ, որ բարի 3-4 ժամը ես 2000 արդար դրամ։ աշխատող եմ, նենց որ գլուխ Ցենց դեպքերում ինչ ենք անում, մենք ինչ կարանք, ինչ լծակ ունենք։ Աշխատանքի տեսչական մարմին, բայց պետք է զգուշ լինել, էլի։ Որ Ձեր անունը կասեք։ Արմինե, Տիկին Արմինե ջան, որ խնդրեմ կմոտենաք այստեղ։ Տիկին Լուսինե։ Լուսինե։ Այստեղ, այստեղ։ Հա։ Այ Լուսինեին կմոտենաք, Տիկին Արմինե ջան։ Լուս ջան, տեսչական մարմնի հետ կապված հարց։ Հայրիկս Ժյուլ Վեռն է Հովհաննիսյան։ Շատ լավ, քարտեզ Շատ հարգում, սիրում ենք։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալություն շատ։ Շնորհակալ եմ։ Կարող է տա։ Տոպրակը տվեք, էլի։ Շնորհակալ եմ շատ։ Նամակը տանք Գագիկ։ Բարի։ Ղազարի տղեն, Ղազարի։ Ղազարյան, Ղազարի, վայ տնաշեն, ես ինչքան ես մեծ։ Ես մետ կարանք դե Հա, իհարկե, բարև եղբայր։ Քեզ որտես էլ եմ քանի տարեկան ես եղել։ Փոքր եմ, բա։ Լավ ես, սպորտսմեն ես, մալադեց։ Հաջողություն ձեզ։ Եղբայր, քեզ էլ քարտեզ։ Քարտեզ։ Նորից։ Իհարկե։ Չենք տվել, չէ՞, երեխեք, ձեզ քարտեզ։ Դե, մի րոպե։ Տվեք ես ձեզ նկարեմ շուտ, երեխեք, կանգնեք վարչապետի կողքը, ամեն մեկդ մի կողմից։ Դու էլ ես կողք։ Օքեյ։ Հա, էլի կա։ Всё։ Այսինչ լավ բա կա։ Գնաց։ Մեգաֆոն։ Արեք։ Բարի եղբայր։ Լավ եք։ Քարտեզ տվեք, ասա։ Մեգաֆոն։ Ես եմ շնորհակալ, եղբայր։ Լավ եղեք։ Դուք էլ լավ եք, Լավ ես։ Քեզ հետ նկարվեցինք, թե չէ։ Էլի ես ուզում Չեք պատկերացնում։ Այ, ես էլ եմ շատ ուրախ։ Սերոբ, էս որ շենքերն են։ Էս շարունակում է 32, 31, 29, Մինչև մինչև 23, որտեղ Նորավան թաղ։ Նորաշեն։ Նորաշեն։ Հա, մի քիչ առաջ գնանք նոր։ Եկե ժողովուրդը կմոտենան, որ վանկարկենք, էլի։ Պարոն Ավինյան, էս դուք եք կառուցել։ Էս street workout-ը դուք եք կառուցել։ Բարև եղբայր։ Մենք էստեղ Բարև եղբայր։ Լավ։ Ձեր պասպորտ, Հա, եղբայր ջան։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Քարտեզ նվիրենք ձեզ։ Այնքան արած։ Նորաշեն թաղամասի 33, 32, 31, հա? Ճիշտ եմ ասում, 30, 34, 33, 34, 33, 32, 31, 30, 29, 28, 27, 26, 25, 24, 23 շենքերի սիրելի բնակիչներ, ողջունում ենք բոլորիդ, ծափերով ենք ողջունում բոլորիդ։ Եվ մենք եկել ենք ձեզ հորդորելու, կոչ անելու, որ 2026 թվականի, այսինքն այս տարվա հունիսի 7-ին գնաք ընտրական տեղամասեր և քվեարկեք հետևյալ տրամաբանությամբ։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք 16-ին։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք 16-ին։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք 16-ին։ Որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, Աջափնյակին, Երևանին, Հայաստանի Հանրապետությանը, փառք նահատակներին և կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Բարև Մրուտ ջան, պաչի կանեմ։ Կարող եմ մի հատ ոտանավոր ասեմ ձեզ։ Հա, իհարկե։ Մեծանում ենք մենք առողջ նրա հմուտ ձեռքերում, իր հոգատար ու բարի հարազատ գրկում։ Շատ լավ։ Հիշում եք, մարտի 1-ին։ Ոչ չեմ հիշում, ոչ չեմ հիշում։ Մենք միասին ենք եղել։ Փաշինյան։ Հա ջան։ Ես եկա ձեզ մոտ։ Ապրեք։ Այո, Էսա մի վայրկյան, խնդրում եմ։ Մենք ձեզ հետ ենք։ Մի հատ քարտեզ, բա, եղբայր, բա քարտեզ նվիրեմ ձեզ, քարտեզ նվիրեմ։ Շնորհակալություն։ Հա, տվեք էլի, մերսի։ Մի հատ էլ կտաք։ Հաճույքով։ Քարտեզ տվեք էլի։ Լիա, դու ունես։ Ով էր ուզում քարտեզ։ Երեխեքին թխվածք էլ, հաճույքով։ Երեխեքին թխվածք, երեխեք։ Արի, Լիա։ Քարտեզ ա ուզում, վերցրեցի, հոպա։ Հա, հա։ Էսա մի վայրկյան, խնդրում եմ, համբերեք, համբերեք։ Մեծ, մեծ, մեծ։ Համբերեք։ Հաջորդը մի փոքր հետ։ Հա։ Մի հատ ես խնդրենք, սայլակով մարդու նկարի կարելի է։ Ժամանակ ունի։ Քնակացում ես կերել։ Ո՞վ է սայլակով մարդ։ Բարև էլ է, բայց արդեն ուզում եք